300 շրջանավարտ եւ ներկայումս ծառայություններից օգտվող 100 երեխա։ Սա նշանակում է աշխատանք 400 ընտանիքի հետ, որն իր գործունեության 14 տարում իրականացրել է հայկական Կարիտասի Գավառի փոքրիկ իշխան սոցիալական կենտրոնը։ Կարիտաս Ավստրիայի եւ Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ֆինանսավորմամբ գործող կենտրոնն արդեն 1 տասնամյակից ավելի աջակցում է կյանքի դժվարին պայմաններում հայտնված ընտանիքներին։ Այս միջոցառումը արդեն ավանդույթ է դարձել, որը նպատակ ունի երեխաներին ներգրավել համայնքային մշակութային կյանքին, նրանց ստեղծագործական մտածողությունն է զարգանում, հաղորդակցման հմտությունները, եւ ամենակարևորը, որ միջոցառումը համախմբում է ներկայիս շահառուներին եւ ավարտած սաներին։ Համայնքային աշխատանքի միջոցով իրենք կրկին անգամ կարևորեցին շրջակա միջավայրի պահպանությունը, կարևորեցին բնության պահպանությունը, նպաստեց իրենց ազատ խոսքի արտահայտմանը։ Երեխաները խոսում են իրենց կյանքում կենտրոնի ունեցած դերի մասին, ներկայացնում են Գավառ համայնքում իրականացված բարեկարգման աշխատանքներն ու դրանց ազդեցությունն իրենց կյանքի որակի վրա։ Արտ թերապիայի միջոցով պատկերում են մոլորակը, անդրադառնում փոքրիկ իշխան ստեղծագործության հիմքում ընկած մարդասիրության գաղափարին։ Փոքրիկ իշխանն եմ նկարել, ու ես եմ փոքրիկ իշխանը։ Չգիտեմ ոնց է տենց եղավ, բայց ես եմ փոքրիկ իշխան այսօր։ Ես սովորել եմ, որ պետք է մեզերին հարգել, իրար հետ չկռվել, որ իրար հետ խաղալ ու չվիճել իրար հետ։ Ինձ շատ դուր է գալիս այս կենտրոնը, որովհետև այս կենտրոնում երեխաները շատ բաներ են սովորում, ավելանում է իրենց գիտելիքներին շատ բաներ։ Երբ քո ընկերը կամ ընկերուհին մի վատ պայմանների մեջ են, պետք է օգնես նրանց։ Տոնական միջոցառմամբ մեծահասակները եւս մեկ անգամ արժեվորում են երեխաների խնամքի ծառայությունները սոցիալական եւ հոգեբանական աջակցությունից բացի, շեշտում ամենատարբեր հմտություններով նրանց զինելու կարեւորությունը։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։